այսօր մենք ձեզ հետ միասին որոշել ենք գրքի շնորհանդեսը կազմակերպել եւ այն կյանքի կոչել, որպեսզի մեր հանրությունը այս գրքի մասին դեղեկանա եւ այս գիրքը ընթերցելով հարստացնի իր գիտելիքները Թուրքա-Հայաստանի մասին դեկրետի վերաբերյալ ողջ ճշմարտությունը եւ այն իրողությունները, որոնք եղել են այս դեկրետի առնչությամբ եւ ինչեւ այսօր այլ խնդիրը արձարացվում է։ Այս գիրքը լույս է սփռել անցած դարի 20-ական թվականների իրողությունների, երբ մեր ժողովրդի համար եղել է օրհասական ժամանակաշրջան, ցեղասպանված ժողովուրդ, մասնակցած եղած մի քանի 100,000 հայեր եկել էին արևելյան Հայաստան, որը խորհրդային Ռուսաստանի հետ համագործակցության եզրեր էր փնտրում եւ խորհրդային դիվանություն էր հաստատվել Հայաստանում 1920 թվականի նոյեմբերի 29-ին եւ այդ իրողության պարագայում մինչ այդ իրողությունը եւ խորհրդային իշխանություն հաստատվել էր խորհրդային Ռուսաստանում, որտեղ Ռուսաստանի ժողովրդի նախագահը ընդառաջ գնալով մեր ժողովրդի լավագույն մտավորականներից Վահան Տերյանի, Վարդան Ավանեսևի, Պրոշ Պրոշյանի եւ ուրիշ ընկերների առաջարկությունների դիմել էին Վլադիմիր Լենինին խնդրանքով, որ որոշում կայացնի արևելյան արևմտյան Հայաստանի մասին, այսինքն այն է թե Թուրքա-Հայաստանի մասին։ Դուք այդ իրողությունները 10-20 թվականների մեր ժողովրդի պատմության այդ ժամանակահատվածի մասին շատ հակասական տվյալներ կան։ Գիտեք, որ այս տարի մենք Հանրապետության ղեկավարությունը եւ մեր ժողովուրդը նշելու է առաջին հանրապետության 100-ամյակը։ Մենք իհարկե ուրախ ենք, որ մենք այդպիսի իրողության մասնակից լինելու ենք, բայց մենք շատ մտավախություններով հանդերձ շատ այսպես վերապահումներ ունենք, թե ինչու առաջին հանրապետությունը պետք է նշվի, պաշտոնապես նշվի, իսկ երկրորդ հանրապետությունը, որը 70 տարի մեր ժողովրդի ոսկեդարն է եղել, այդ հանրապետությունը անտեսվում է, չի նշվում, եւ սա մեր այստեղ հավաքվածներից յուրաքանչյուրի պարտքի գործն է բարձրաձայնել այդ իրողության մասին եւս, որ եթե չլիներ խորհրդային Հայաստանը, ապա հազիվ թե հայ ժողովուրդը կարողանար զարթոնք ապրել, միավորվել եւ կարողանար աշխարհի ժողովուրդների հետ հավասարը հավասարին նայելու իրավունքով իր ձեռք բերած նվաճումներով, թե գիտության, թե մշակույթի, թե արդյունաբերության եւ թե կյանքի բոլոր բնագավառներում ունեցած ձեռքբերումներով կարողանար աշխարհին նայել որպես արժանի ժողովուրդ, մեծ մշակույթ ունեցող ժողովուրդ, քաղաքակրթությանը մեծ ներդրում բերած ժողովուրդ։ Սա շնորհիվ խորհրդային Հայաստանի է եղել եւ հանրապետության նախագահը 3 անգամ, գոնե ես 3 անգամ լսել եմ, որ նա ասել է 2 անգամ սեպտեմբերի 21-ին Հայաստանի անկախության օրվա կապակցությամբ 3-րդ հանրապետության հետ առնչվող, ասել է, որ չլիներ խորհրդային Հայաստանի ձեռքբերումները, չէր կայանա, չէր ձևավորվի 3-րդ հանրապետությունը։ Ես այդ մասին նախագահին ասել եմ, որ ես իմ ընկերների, իմ համախորների անունից գովունակություն եմ հայտնում ձեզ, որ դուք գոնե 3 անգամ, վերջին անգամ նա այդ մասին հիշատակել է Վլադիմիր Մովսիսյանին պատվոշկա նշանի ասպետի կոչման արժանացնելու համար եւ այստեղ եւս մեկ անգամ նա հիշատակել է խորհրդային Հայաստանը։ Դիմելով նախագահին շնորհակալական խոսքով, ես ասացի՝ ի տարբերություն ձեր երկու նախորդ նախագահների, եւ ինքը ասեց՝ ժամանակներն են եղել այդպես, ասացի՝ սա ժամանակի խնդիր չի, սա մարդու տեսակի խնդիր է, մարդ կա տեսնում է, գնահատում է, ասում է, մարդ կա չի ուզում տեսնի, ինչպես դա չեն տեսել ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ էլ Ռոբերտ Քոչարյանը։ Ուրեմն մեր խնդիրն է խորհրդային Հայաստանի մասին մեր ժողովրդի պատմել։ Այս գիրքը մեկ անգամ եւս ցույց է տալիս, թե ինչպեսի ուշադրություն ցուցաբերվել է մեր ժողովրդի արևմտյան հատվածի նկատմամբ խորհրդային իշխանության կողմից, եւ հայկական հարցը, որը բազմաթիվ տարիներ չարչարվում է եւ գերդերությունները այն շահարկում են այս կամ այն
իրադարձություններին գնահատական տալու տեսանկյունից մենք կարծում ենք, որ հայկական հարցի արդարացի լուսման ճանապարհին այս գիրքը Լենինի դեկրետը Թուրքա Հայաստանի մասին լույս է սփռում այն իրողության վրա, որ այո կոմունիստներն էին, որ գտնում են ազգերի ինքնորոշման սկզբունքի գերակայությունը, եւ այն ոչ թե եղել է բարեր, բարակապակցություն, այլ այն իրողություն է եղել, որովհետեւ գալով իշխանության Ցարական Ռուսաստանը, Ցարական Ռուսաստանի ձերբազատվելով բոլշևիկները առաջին իսկ դեկրետները հրապարակեցին ազգերի ինքնորոշման մասին, եւ Ֆինլանդիային, եւ Լեհաստանին, եւ Պրիբալթյան հանրապետությունների ու նաեւ Հայաստանի տրվեցին այն ինքնորոշվելու իրավունք։ Ցավոք, մեր իշխանությունները այն ժամանակ ճիշտ չկարողացան կողմնորոշվել։ Ավելի 21 թվականի մարտի 16-ին կնքվեց ռուս-թուրքական պայմանագիրը, որին Հայաստանի պատվիրակությունը բոլշևիկյան Հայաստանի չմասնակցեց, քանի որ փետրվարյան խռովության պատճառով նրանք Բեկզադյանին զրկել էին այդ բանակցություններին մասնակցելու հնարավորությունից, եւ Հայաստանի տարածքը, հայկական հողերը, Հայաստանի թիկունքում պայմանագիր կնքվեց, ռուս-թուրքական պայմանագիրը, որը հետագայում վավերացվեց Քարսում 21 թվականի հոկտեմբերին, եւ այդ պայմանագրի արդյունքում մենք փորձեցինք ոչ միայն Արևելյան Հայաստանը, դա Վարսի Արևելյան Հայաստանի մասը հանդիսացող Վարսը, Սուրմալու Նարդահանը, այլ նաեւ Ադրբեջանի որպես պրոտեկտորատ հանձնվեց նաեւ Նախիջևանը, որի մասին մենք շարունակ խոսում ենք, եւ այդ պայմանագրի իրավարարության, իրավացիության մասին մենք շարունակ դեռ խոսելու ենք, վիճարկելու ենք եւ այլն։ Վլադիմիր Պետրոսյանի այս գիրքը իր գրքերի 41-րդն է վաղերությամբ, նա պատրաստում է հրատարակության բերել նաեւ Միկոյանի, չէ՞, Միկոյանի, Անաստաս Իվանի Միկոյանի մասին իր գիրքը, որը նույնպես արդեն ավարտած վիճակում է, այն արդեն տպարան անցնելու ճանապարհին է, մենք պետք է համապատասխան միջոցներ հայթայթենք, որպեսզի այդ գիրքը ևս մենք տպագրենք, որտեղ Վլադիմիր Պետրոսյանի հայրենանվեր անաչար պատմաբանի սուրբ պատկն է դարձվել իր համար որպես հավատամ ճշմարտությունը իր այդ գրել, եւ դուք շատերդ հավանաբար կարդացել եք նրա գրքերից Հայաստան 1921 թվականներ, այլ ամենա դրամատիկ ժամանակաշրջանի ժամանակագրական ճշգրիտ վերլուծությունը լույս է սփռում այդ ժամանակի մեր գործընթացների վրա, եւ այս գիրքը կարդացողները ճիշտ կարող են կողմնորոշվել ապագայում, հետագայում սխալներ թույլ չտալու համար։ Ես մեկ անգամ ևս ուզում եմ վերադառնալ այս գրքի նշանակությանը, որովհետեւ սա ազգերի ինքնորոշման սկզբունքի գերակայություն ամրագրող, այն հանրությանը ներկայացնող մի շատ արժեքավոր աշխատություն է, եւ այն սա այսօր ավելի քան կարեւոր է, որովհետեւ մենք խնդիր ենք դնում այսօր Լեռնային Ղարաբաղի խնդրի արդարացի լուծման հարցը, որը այսօր քննարկվում է Մինսկի խմբի համանախագահով երկրների այսպես ձևաչափում, եւ միավորված ազգերի կազմակերպությունը, որը ունի երկդիմի մոտեցում, ինչպես տարածքային ամբողջականության, այնպես էլ ազգերի ինքնորոշման սկզբունքը, որ երկուսն են այսպես ասած գերակայող են, սակայն մեր պատկերացումները մեզ վերում են այն համոզման, որ ազգերի ինքնորոշման սկզբունքը միշտ էլ հաղթանակող է դուրս գալիս, որովհետև հոկտեմբերյան հեղափոխությունից հետո տասնյակ ժողովուրդներ ինքնորոշվեցին, պետություն կազմեցին, դրանից հետո հայերենական մեծ պատերազմից հետո շատ երկրներ, աֆրիկական երկրներ նույնպես անկախություն ձեռք բերեցին, այնպես որ ազգերի ինքնորոշման սկզբունքը այսպես թե այնպես գերակայող է, թեև դա հավասարության նշանի տակ է տարածքային ամբողջականության նկատմամբ։ Ես ուզում եմ ձեզ զեկուցել, որ Հայաստանի կոմունիստները ազգերի ինքնորոշման սկզբունքը իրենց համար կարևորագույն սկզբունք են համարում, եւ մենք բոլոր ազգերում, թե Բաքվում, որտեղ ես հնարավորություն եմ ունեցել այդ մասին խոսելու 1998 թվականի 3-օրվա կոնֆերանսում, որին ես մասնակցել եմ որպես ազգային ժողովի պատգամավոր, որտեղ ես ասել եմ, որ Օսմանյան կայսրությունը փլուզվեց նրա համար, որ կայսրությունը բռնի կերպով
իր կայսության մեջ մտած ժողովուրդներին ուզում էր բռնի պահել իր տիրապետության տակ։ Սակայն նույնիսկ 18 թվականին արդեն վտանգ կար Օսմանյան կայսության ամբողջական վերածման համար։ Չլինեին, ասենք, նաև հոկտեմբերյան հեղափոխության, այսպես իրողությունը եւ Քեմալ Աթաթուրքի խորամանկ քաղաքականությունը շատ ճակատագրական կարող է կորուստներ ունենային Թուրքիան, բայց նրանք կարողացան խորամանկությամբ, իրենց բնածին խորամանկությամբ հասնել նրան, որ այսօր Թուրքիան պահպանված է։ Նույնիսկ պարտված Թուրքիան առաջին համաշխարհային պատերազմում, օգտվելով Գերմանիայի առաջին համաշխարհային պատերազմի վերջի ընթացքից որոշակի հաջողություններից Բրեստ-Լիտովսկում կարողացավ պարտված վիճակից որպես հաղթող երկրի կարգավիճակում տարածքային կորուստներ, տարածքային ձեռքբերումներ ունենալ։ Եվ այստեղ գրվում է, որ ռուսական կողմը պահանջում էր, որտեղ 16, 17, 15, 16 թվականներին ռուսական զորքերի հաջողությունը բերել էին նրան, որ Վանի Բիթլիսի երզրումի նահանգները մինչև Սևծով դուրս գալով պետք է լինեին առանձին մի տարածք, իհարկե ցարական Ռուսաստանի այն ժամանակվա արտգործնախարար Սազոնովը գտնում էր, որ դա պիտի լինի այսպես Օզակոմի տրամադրության տակ, հետո եկան դրան, հետո մինչև այդ էլ գուբերնատորի ազդեցության տակ պիտի լինեն։ Ստեփան Շահումյանը, որին Լենինը հանձնարարել էր ազգերի ինքնորոշման սկզբունքով ձևավորել Անդրկովկասում 3 հանրապետությունների ապագա սահմանները, եւ Ստեփան Շահումյանը այդ մասին ինքը Կովկասը 3 մասի բաժանելով, նա ըստ էության, ինչպես Վլադիմիր Պետրոսյանն է ընդգծում այս գրքում եւս, որ նա ըստ էության ձևավորել էր այդ 3 հանրապետությունների ապագա սահմանները, որտեղ եւ Նախիջևանը, եւ Լեռնային Ղարաբաղը, եւ Վրաստանի Թիֆլիսի նահանգի որոշակի մաս, որը այդ ժամանակ նրանց ազդեցության տակ էր, դրանք պիտի լինեին Հայաստանի տարածքում եւ Հայաստանի սահմանների մեջ պիտի լինեին։ Սակայն պատմությունը դուք գիտեք ինչպես ձևավորվեցին, ինչ ընթացք ունեցավ, եւ այսօր մենք ունենք այն, ինչ ունենք։ Հիմա այս իրավիճակում այս գիրքը կարևոր է նրանով, որ մենք այս գրքի լուսաբանման, այս գիրքը հանրության ըստ էության, ըստ արժան բույն ներկայացնելու պարագայում մենք պիտի կարողանանք ասել, որ այո, ազգերի ինքնորոշման սկզբունքը այսօր էլ գործում է, եւ դա ամենագործուն սկզբունքն է միավորված ազգերի կազմակերպության որդեգրած սկզբունքների մեջ, եւ մենք պիտի հասնենք Լեռնային Ղարաբաղի ինքնորոշված ժողովրդի իրավունքի ամրապնդմանը, ամրագրմանը, եւ ինքը իր ցանկությամբ պետք է որոշի կմիանա Հայաստանի հետ, առանձին կլինի այդպիսի որոշում իրենք կկայացնեն։ Մենք հասնելու ենք դրան, եւ այս գիրքը նպաստելու է նաեւ, որպեսզի մենք կարողանանք մեր ցանկությունները իրականություն դարձնել։ Ես ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ 1994 թվականին մենք Հայաստանի Կոմկուսի պատվիրակությունով Ռուսաստանում կարողացանք Պետդումայի ղեկավարության այն ժամանակ Իվան Պետրովի Ռիբկիններ, նրան ներկայացրեցինք, որ եկել է պահը, որպեսզի Ռուսաստանը ճանաչի ցեղասպանությունը, եւ մենք հետո 6 ամիս հետո ներկայացրեցինք նոյեմբերին տեղեկանք, որը գրել պատմաբան, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ստեփան Ստեփանյանը, եւ ի վերջո Ռուսաստանը 1995 թվականի մարտի 23-ին, 1 ամիս առաջ, ապրիլի 24-ից ընդունեց հայտարարություն դատապարտող ցեղասպանությունը։ Դա մեր հայ կոմունիստների ներդրումն է եղել, որի մասին կարծում եմ այս գրքի ռուսական հրատարակության մեջ, որը նույնպես պատրաստվում է, կարծում եմ, որ ընկեր Պետրոսյանը այլ իրողությունը նույնպես այս գրքում կլուսաբանի նրա ռուսական մասով, որպեսզի հանրությունը իմանա մեր կոմունիստների նվիրվածությունը ազգային գաղափարախոսության, ազգային մեր արժեքների եւ մեր ազգային ձեր իրականացման ճանապարհին կատարած մեր գործերի մասին։ Ցավոք սրտի, այնպես չլուծվեց Վարսի մարզի եւ Արևմտյան Հայաստանի ճակատագրի հարցը, սակայն այն չի թուլացել, եւ այսօր այստեղ է գտնվում մեր շատ լավ բարեկամ, ինչպես դուք գիտեք, երևի ինքն էլ իր ելույթում կասի, ստեղծվել է Արևմտյան Հայաստանի կառավարություն, եւ կարծում եմ, որ մեր Արմենակ Աբրամյան, չէ՞, մեր Արմենակ Աբրամյանը, որ այստեղ նստած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կարգավիճակ ունի, ինքը կպատմի նաեւ իրենց գործերի մասին,
Եվ այս գիրքը շատ բանով կնպաստի նաև, որ իրենք իրենց գործունեությունը կարողանան ավելի արդյունավետ դարձնել, հենվելով խորհրդային Հայաստանի առաջին կառավարության այն երկբաց հանգության և կատարած քայլի, այնուհետև դեկրետի, Թուրք-Հայաստանի մասին դեկրետի պատմական իրողության վրա հասնելու իրենց առջև դրած խնդիրների լուծմանը։ Իհարկե, մեր ժողովուրդը ծանր հիշողություն ունի, որտեղ մեր տարածքները այսպես թե այնպես մեր ձեռքից վերցվել են, այլ պետություններում են երբեմն լուծվել մեր ժողովրդի ճակատագիրը, Բեռլինում է լուծվել, երբ որ Սան Ստեփանոյի պայմանագրի 16-րդ կետը դարձավ 61 և մենք հիշում ենք դառնացած խոսքը Խրիմյան հայրիկի, լուծվել է Մոսկվայում, լուծվել է Լոզանում, տարբեր տեղեր։ Բայց այսօր մենք ունենք պետություն և մենք պայքարում ենք, որ մեր պետությունը լինի սոցիալական, իսկ հետագայում նաև սոցիալիստական, որի համար մենք պայքարելու ենք և մեր պայքարը հենց դրան է գնալու։ Մենք պիտի կարողանանք մեր ուժերը համախմբել, վերել նրան, որպեսզի մեր ժողովրդի նվիրական ցանկությունները, մեր ազգային գաղափարը, մեկ երկրում ապրելու, հայ ժողովրդին Հայաստանում հավաքելու գաղափարը մենք կարողանանք իրականություն դարձնել։ Այսօր էլ շատ ակտուալ է մնում ազգային գաղափարախոսության խնդիրը, որը մեր պատմաբանները, հրապարակախոսները այս կամ այն կերպ փորձում են մոտենալ այս հարցին։ Եվ մեր Սարգիս Խաչատրյանը, եւ կարծում եմ ընկեր Պետրոսյանն էլ իր այս 41 գրքերի արդյունքում ի վերջո ինքն էլ կարող է մոտենալ այս հարցին իր պատկերացումները բերել, թե ինչպիսին է լինելու մեր ազգային գաղափարախոսության փիլիսոփայությունը։ Դրա համար ես ուզում եմ նաև ասել, որ թեև այս մենք կորցրեցինք, ասենք, Արևելյան Հայաստանի Հարսի Սուրմալուի Արդահանի մարզերը, բայց 45 թվականին Պոցդամի կոնֆերանսում այդ հարցի մասին սովետական պատվիրակության ղեկավար Իոսիֆ Ստալինը բարձրաձայնեց, որ հայ ժողովրդի նկատմամբ մենք մինչև վերջ հետևողական չենք եղել և նա իրավունք ունի այսօր պահանջելու, որ կորսված տարածքները ետ վերադարձվեն։ Բայց ինչպես գիտեք, Պոցդամի կոնֆերանսում էլ և Տրումենը, և Չերչիլը, հետո նաև Էթլին կարողացան ցույց տալով, որ իրենք այսօր հզոր են, ապումային ռումբ ունեն և այլն, և այս հարցը օրակարգից հանել տվեցին։ Իսկ հետագայում Տրումենը ասեց, որ Թուրքիայի արևելյան մասերի մասին խոսել, դա նշանակում է խոսել Ամերիկայի սահմանների մասին։ Ահա այսպիսի ճնշումներով մեր նվիրական զգացողությունները Հարսի մարզի, էլ չեմ ասում Արևելյան Հայաստանի մասին, մնացել են առկա, բայց դա ապրում է մեր հիշողության մեջ այդ գաղափարը, և այսպիսի գրքերը թարմացնում են մեր հիշողությունը և հզորացնում են մեր մոտեցումները այս խնդրի լուծմանը համախմբվելու, և ես կարծում եմ, որ այս գիրքը լավագույն նվերն է մեր հասարակությանը, մեր ազգային իղձերի ճանապարհի ընթացքին, և մեզ համախմբելու է պայքարել, որպեսզի կարողանանք մեր ժողովրդի նվիրական ցանկությունները իրականություն դարձնենք։ Եվ դրա մեջ առաջի հերթին մենք խոսելու ենք միշտ, որ Հայաստանը դառնա հայ ժողովրդի հավաքման կենտրոն։ Ցավոք այսօր Հայաստանից արտագաղթում են, աշխատանք չունենալու, սոցիալական անարդարության պատճառով։ Եվ մենք հասնելու ենք նրան, որ մեր ժողովրդի վերջո գիտակցի ընտրությունների ժամանակ ինչպիսի ընտրություն կատարի, ում օգտին ընտրություն կատարի, որպեսզի կարողանա ինքը վեր գտնի իրեն սեփական հայրենիքում ապրելու իր իրավունքը ստանա և նաև ներգաղթի համար պայմանները ստեղծվեն։ Դրա համար մենք մեր արդյունաբերության վերակենդանացման համար ենք մեր ջանքերը համախմբում և քայլեր ենք կատարում ու շարունակ դրա մասին ենք մենք խոսում։